Շնորհակալ եմ, պարոն Պապյան, ազգային ժողովի հարգելի փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, օգոստոսին մենք ներկայացրեցինք կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագիրը, որը հավակնոտ նպատակներ է սահմանել Հայաստանի Հանրապետության խաղաղ, կայուն և ներառական զարգացման համար։ Այսօր մենք ներկայացնում ենք այս հնգամյա ծրագրի առաջին բյուջեն, որը կոչված է ամուր հիմքեր ստեղծելու մեր հնգամյա ծրագրի իրագործման համար։ Այն նախանշում է ծրագրերի իրականացման համար անհրաժեշտ պայմանները։ 2022 թվականի համար մենք նախատեսում ենք 7% տնտեսական աճ։ Չնայած այն բանին, որ ընթացիկ տարվա մեծ մասը նշանավորվեց քաղաքական և անվտանգային անկայուն միջավայրով, մեր տնտեսությունը այսօր գերազանցում է աճի համար 2021 թվականի արված բոլոր կանխատեսումները։ Մյուս կողմից կառավարությունը տարվա արդյունքներով ավելի հույս ունի։ Պիտի ուրախությամբ նշեմ, որ 2021 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է վճարվող աշխատատեղերի թվի բացարձակ ռեկորդ՝ 650,141 վճարվող աշխատատեղ։ Հայաստանում ավելի բարձր ցուցանիշ երբեք չենք ունեցել։ Նախորդ առավելագույնը գրանցվել է 2020 թվականի սեպտեմբերին, կազմելով 631,966 աշխատատեղ։ Այս տարվա ցուցանիշը նախորդ տարվանից բարձր է 3%-ով։ Ընթացիկ տարվա բավականին բարձր 6,4% գնաճի ֆոնին կարևոր է ընդգծել, որ սեպտեմբերին համախառն աշխատավարձի ֆոնդը նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ աճել է 15,3%-ով կամ 19 միլիարդ 308 միլիոն դրամով, իսկ մեկ աշխատողի աշխատավարձը նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ 11,9%-ով կամ 23,782 դրամով։ Էականորեն ավելի քան 20%-ով աճել է արտահանումը, ընդ որում աճել է ոչ միայն հումքային ռեսուրսի, այլև պատրաստի արտադրանքի և գյուղմթերքի արտահանումը։ Շինարարության ծավալները ընթացիկ տարում աճել են 7%-ով, ծառայությունների աճը սեպտեմբերի դրությամբ կազմել է ավելի քան 5%։ Այս գործոնները 7% տնտեսական աճի թիրախը դարձնում են իրատեսական, մանավանդ որ արդեն իսկ մեկնարկել են և հույս ունեմ հաջողությամբ ավարտին կհասցվեն մի քանի խոշոր ներդրումային ծրագրեր, որոնց առաջնային թիրախը Հայաստանը հանքահումքային ռեսուրս արտահանող երկրից ուժեղ մետալուրգիա և մետաղի վերամշակման հնարավորինս երկար շղթա ունեցող երկիր դարձնելն է։ 2022 թվականի բյուջեի եկամուտները ըստ նախագծի կազմում են 1 տրիլիոն 946 միլիարդ դրամ, որը 2021 թվականի նկատմամբ ավել է 17%-ով, իսկ 2020 թվականի նկատմամբ 25%-ով։ Ծախսերը կազմում են 2 տրիլիոն 190 միլիարդ դրամ, որը 2021 թվականի նկատմամբ ավել է 10%-ով, 2020 թվականի նկատմամբ 16%-ով։ 2022 թվականի կապիտալ ծախսերը կազմում են 347 միլիարդ դրամ, որը 2021-ի նկատմամբ ավել է 55%-ով, 2020 թվականի նկատմամբ 53%-ով։ Ինչպես առիթ եմ ունեցել ասելու, 2022 թվականի պետական բյուջեն հիմնված է 3 առաջնահերթությունների վրա՝ անվտանգության համակարգի բարեփոխում և բարելավում, ենթակառուցվածքների զարգացում, կրթության և գիտության արդիականացում։ 2022 թվականի պաշտպանական բյուջեն 2021 թվականի պլանի համեմատ ավել է 11%-ով, կազմելով ավելի քան 345 միլիարդ դրամ։ Մենք հետևողականորեն շարժվելու ենք Հայաստանում պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ճանապարհով, բայց դա անելու ենք սահուն, մտածված քայլերով, քայլ առ քայլ մեծացնելով զինվորական ծառայության գրավչությունը, բարելավելով սպայի և սպայական ծառայության կերպարը, զարգացնելով ու բարելավելով Հայաստանի Հանրապետության պաշտպանական դոկտրինը։ Անվտանգային նոր միջավայրում մեր երկրի սահմանների պահպանությունը շարունակում է մնալ կարևորագույն առաջնահերթություն և խնդիր ենք դրել ամեն տարվա հետ սահմանների պահպանության գործառույթը ավելի ու ավելի շատ իրականացնել սահմանապահ զորքերի միջոցով, հեռանկարում ունենալով մեր սահմաններին միայն սահմանապահ զորքերի ծառայություն իրականացնելու տեսլականը։ Հայաստանի Հանրապետության տարածքից, մասնավորապես Սոտ Խոզնավար հատվածից ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների դուրսբերման
եւ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացի մեկնարկը բարենպաստ պայմաններ կստեղծի այս խնդրի լուծման համար։ Ինչ վերաբերվում է մեր երկրի պաշտպանական ռազմավարությանը, կառավարության ծրագրում մենք արդեն ընդգծել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու եւ վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու համար Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու մտադրություն չունի։ Անվտանգության համակարգի զարգացման իմաստով կարևոր է ոչ միայն բանակի պաշտպանական կարողությունների արդիականացումը, այլև Հայաստանի Հանրապետության շուրջ բարենպաստ արտաքին միջավայրի ձևավորումը։ Հայաստանի, Արցախի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգի հետևողական իրագործումը, որը մենք տեսնում ենք մեր տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտի հաղթահարման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման նպատակով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով բանակցային գործընթացի վերականգնման, տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման միջոցով։ Պետք է ընդգծել, որ տարածաշրջանի տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումը կարող է որակապես փոխել Հայաստանի Հանրապետության տնտեսության բովանդակությունը եւ կառուցվածքը, լրացուցիչ խթան դառնալ ներհայաստանյան ենթակառուցվածքների զարգացման համար, ապահովել երկարաժամկետ ներառական տնտեսական աճ, Հայաստանի քաղաքացիների համար ստեղծելով հավասար պայմաններ տնտեսական գործունեության մեջ ներգրավելու համար, էականորեն բարձրացնել մեր տնտեսության գրավչությունը տեղական եւ օտարերկրյա ներդրումների համար։ Տարածաշրջանային ենթակառուցվածքային զարգացումների զուգահեռ մենք հայաստանյան ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ 2022-ին ծախսելու ենք 32%-ով ավել, քան 2021 թվականին, հասնելով այս ուղղությամբ կատարվելիք ծախսերը ավելի քան 278 միլիարդ դրամի։ Նախատեսված է վերականգնել եւ նորոգել 500 կիլոմետր ճանապարհ, նախագծել եւ կամ կառուցել տարբեր մեծության ջրամբարներ, որոնք պետք է ապես բարձրացնեն ռոռոկման ջրի մատակարարման ծավալը եւ որակը։ 35%-ով աճելու է խմելու ջրի որակի բարելավման ուղղությամբ կատարվող աշխատանքների ծավալը, հասնելով 11.5 միլիարդ դրամի։ Մեկնարկելու է հյուսիս-հարավ մայրուղու Սիսիան-Քաջարան եւ Քաջարան-Ագարակ հատվածների մրցույթները նպատակ ունենալով հաջորդ տարի արդեն սկսել միանգամից երկու հատվածների շինարարական աշխատանքները։ Մեր պետության հարաբերությունը ապահովելու համար անհրաժեշտ են երկարաժամկետ ներդրումներ գիտության եւ կրթության բնագավառում, ինչը մեզ համար չափազանց կարևոր առաջնահերթություն է։ 2022 թվականին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացվող գումարը աճելու է 27%-ով։ Այստեղ են կրթական օբյեկտերի շինարարության եւ նախագծման ուղղությամբ կատարվելիք աշխատանքները, որով շարունակվելու է ներկայումս ընթացող շինարարական աշխատանքները եւ նախագծվելու են բազմաթիվ նոր ուսումնական հաստատություններ, այդ թվում մոդուլային, որոնք ապահովելու են 300 դպրոցների եւ 500 նախադպրոցական հաստատությունների կառուցումը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ասեմ, որ այս պահի դրությամբ 76 դպրոց եւ 51 մանկապարտեզ արդեն իսկ գտնվում են կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման փուլում։ 2022 թվականին միայն գիտության ֆինանսավորման ուղղությամբ հատկացվելու է 83%-ով ավելի գումար, իսկ գիտական թեմատիկ հետազոտությունների հատկացվող գումարը ավելին է 2.5 անգամ, կազմելով 6.7 միլիարդ դրամ։ Մեր նպատակն է անձի կրթությունը եւ շարունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ լինելու միակ ճանապարհը։ Գիտության եւ տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս process-ի տրամաբանական շարունակությունն է եւ այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր բանաձևեր։ Հարգելի գործընկերներ, գումարների ավելացումը բոլոր ոլորտներում անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Մենք գիտակցում ենք, որ մեր ծրագրերը կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական եւ մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը եւ աշխատանքային մշակույթի վերափոխումը։ Կառավարումը պետք է նպաստի եւ ոչ թե խոչընդոտի ներդրումների իրագործմանը։
Այս առումով կարևոր է պլանավորման եւ իրագործման մշակույթը, ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը շատ դեպքերում բերում է կապիտալ ծախսերի թերակատարումների եւ հետեւաբար կառավարության կողմից սահմանված նպատակների իրագործման դանդաղման։ Այս առումով էական դեր ունի նաեւ մասնավոր հատվածի կարողությունների զարգացումը եւ դրան ուղղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ իդեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության ոլորտում մրցունակ լինելու համար ներդրումներ են անում, այդպիսով ձգտելով ծրագրերն իրականացնել որակով եւ ժամանակին։ Կապիտալ ծախսերի ավելի քան 50%-ով ավելացումը դրական ազդակ են մասնավոր ընկերությունների համար, որոնք այս ոլորտում կարող են վստահությամբ ներդրումներ անել եւ ավելացնել իրենց տեխնիկական եւ մասնագիտական կարողությունները առաջիկա տարիների ընթացքում։ Ընդհանրապես ուզում եմ ընդգծել, որ կառավարության եւ բյուջետային ծրագրերի իրականացումը մեծապես կախված է մասնավոր հատվածի ակտիվության ցուցանիշներից եւ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել նախորդ օրը կառավարությունում տեղի ունեցած մի քննարկման մասին։ Մասնավորապես դուք գիտեք, որ մենք նպատակադրվել ենք ամեն տարի առաջիկա 5 տարիների ընթացքում առնվազն 1000 հեկտար ինտենսիվ այգիներ ներդնելու ծրագիր իրականացնել։ Բայց կարծում եմ բոլորիս էլ հասկանալի է, որ կառավարությունը ինքը չի գնալու եւ ինտենսիվ այգիները չի տնկելու։ Եվ այս առումով շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ ծրագրերը հասնել մասնավոր հատվածին եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ընկերությունների շրջանում գտնել գործընկերներ, պարտներներ, որոնք այս քաղաքական ուղերձը ընկալելով, ընդունելով կօգտվեն կառավարության ստեղծած գործիքներից, ֆինանսավորման, տոկոսադրույթների սուբսիդավորման եւ կիրագործեն այս ծրագիրը։ Եվ ես ուզում եմ ասել, որ նախորդ օրը քննարկումների արդյունքում մենք որոշեցինք, որ այնուամենայնիվ շեմերը նման ծրագրերի, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում պետք է բարձրացնենք, նկատի ունենալով, որ մենք մինչև հիմա օրինակ առավելագույն շեմ էինք դրել եւ խելացի անասնագոմերի եւ ինտենսիվ այգիների ներդրման գործում կառավարության աջակցության ծավալների եւ փաթեթների առումով այն իմաստով, որ մենք նպատակադրվել ենք առավել փոքր տնտեսությունների հիմնադրման եւ աջակցման գործին նպաստել, բայց ծրագրերի իրականացման ցուցանիշները մեզ հուշում են, որ մենք այդ ծավալները պիտի ընդլայնենք, այսինքն ոչ միայն աջակցենք նրանց, ովքեր ուզում են փոքր այգիներ հիմնել, համեմատաբար փոքր անասնագոմեր հիմնել, այլև նաև նրանց, ովքեր ուզում են անել միջին չափի ներդրումներ, գուցե միջինից մի փոքր ավելի, որովհետև եթե մենք հույսը դնենք միայն փոքր տնտեսությունների վրա, օրինակ տարեկան 1000 հեկտար ինտենսիվ այգի ունենալու նպատակադրումը կարող ենք եւ չիրագործել, չնայած կառավարությունը իր բոլոր պարտավորությունները կիրագործի, այսինքն կսուբսիդավորենք տոկոսները, կապահովենք ֆինանսավորումը, կապահովենք կանխիկի վերադարձման համակարգը, բայց գործնականում մարդիկ այն ծավալով եւ չափերի ներդրումներ չեն անի, որպեսզի մենք կարողանանք մեր թիրախներին հասնել։ Եվ այս առումով հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը թույլ կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը, որ իրենց հարկերը ծախսվում են առավել արդյունավետ եւ թիրախային։ Հայաստանի քաղաքացիները ամեն օր պետք է զգան կառավարության կողմից իրենց աջակցող իրականացվող միջոցառումների ազդեցությունը իրենց կյանքի վրա եւ պիտի տեսնեն, որ ծրագրերի իրագործումը ոչ միայն տեղի է ունենում դեկլարացիաների մակարդակում, այլև ամեն ինչ արվում է գործնականում դրանք կյանքի կոչելու համար։ Վերլուծական կարողությունների զարգացումը կարևոր եմ համարում հենց ի շարունակություն նախորդ ասացի հետեւյալի առումով, որ մենք ունենք այո սոցիալական, տնտեսական, ներդրումային շատ լավ առաջարկներ, որոնք ձևակերպված են եւ հնչում են շատ բարեհում, բայց մենք պետք է վերլուծենք նաեւ այդ ծրագրերի իրականացման ընթացքը եւ տեսնենք թե եւ ընտրենք այն ծրագրերը, ուժեղացնենք այն ծրագրերը, որոնք իրականացման եւ արդյունավետության
բարձր ցուցանիշ ունեն եւ գուցե ժամանակի ընթացքում հրաժարվենք այն ծրագրերից, որոնք արդյունավետության առավել ցածր ցուցանիշ ունեն, բայց սրա համար մենք պետք է կարողանանք վերլուծել մեր կողմից իրականացվող ծրագրերի ընթացքը, մասնավորապես օրինակ նույն գյուղատնտեսության ոլորտում մենք այնպիսի ծրագրեր ենք իրականացնում, որոնք զուտ բովանդակության առումով կարելի է համարել շրջադարձային։ Բայց պետք է նայենք, թե գործնականում դրանք Հայաստանի տնտեսությանը եւ կոնկրետ տնտեսվարողներին, գյուղացիական տնտեսություններին ուր են հասցրել այդ ծրագրերի իրագործման գործընթացում ինչ խնդիրներ կան, ինչու դրանք բավարար չափով չեն իրագործվում կամ իրագործվում են արդյոք թե չէ եւ ինչ կոնկրետ արդյունքների են բերում։ Մասնավորապես սոցիալական պաշտպանության եւ աղքատության հաղթահարման ոլորտում մենք 2019 թվականին իրականացրինք մեկնարկեցինք ծրագիր, որ Հայաստանի Հանրապետության անապահով 1000 ընտանիքների ապահովեցինք անասնագլխաքանակով եւ անհրաժեշտ այլ ծառայություններով, որպեսզի նրանք աշխատանքի միջոցով հաղթահարեն աղքատությունը։ Հիմա մենք պետք է մտել ենք այն փուլ, երբ որ պետք է վերլուծենք, թե այդ 1000 ընտանիքների կյանքում ի վերջո ինչ փոխվեց։ Արդյոք այս ծրագիրը նրանց բարեկեցության եւ սոցիալական վիճակում որևէ էական փոփոխություն իրականացրեց։ Արդյոք նրանք ավելի նրանց տնտեսությունը զարգացավ, թե ընդհակառակը նրանք արագ լիկվիդացրեցին այդ անասնագլխաքանակը եւ հայտնվեցին նույն իրավիճակում։ Հետևաբար վերլուծական կարողությունների զարգացումը կառավարության կարևոր է ոչ միայն նոր ծրագրեր նախագծելու եւ իրագործելու եւ դրանց թիրախները ճշգրտելու առումով, այլև արդեն իսկ որդեգրված ծրագրերը վերափոխելու եւ դրանք առավել արդյունավետ դարձնելու առումով։ 2022 թվականի բյուջեն լուծելու է բազմաթիվ կարևորագույն խնդիրներ եւ նշանային կետերից մեկը, որոնց մասին ես ուզում եմ հիշեցնել եւ ընդգծել, հետեւյալն է. մեր նախընտրական խոստման համաձայն 2022 թվականի հունվարի 1-ին եւ դրանից հետո նոր ծնված յուրաքանչյուր երրորդ եւ հաջորդ երեխայի Հայաստանի Հանրապետության կառավարությունը կաջակցի ամիսը 50,000 դրամ ֆինանսական աջակցության ձևով եւ այդ աջակցությունը կշարունակվի մինչեւ երեխայի 6 տարեկանը լրանալը։ Այս ծրագիրը մեկնարկում է եւ ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր եւ նույնիսկ շատ սիրելի ծրագիր է եւ ես հույս ունեմ, որ իսկապես սա մեր նոր կազմավորվող ընտանիքներին կլինի լուրջ աջակցություն, այն ընտանիքներին, որոնք արդեն ունեն 2 երեխա, կաջակցի, որպեսզի նրանք բազմազավակ ընտանիք դառնալու հարցում որոշում կայացնեն, սակայն պետք է նշել, որ հեռու ենք այն մտքից, թե 2022 թվականի պետական բյուջեն կլուծի մեր առաջ ծառացած բոլոր խնդիրները եւ ըստ այդմ բազմաթիվ այդ թվում սոցիալական խնդիրներ մնալու են դեռևս չլուծված։ Աղքատության եւ սոցիալական պաշտպանության խնդիրները արմատապես լուծելու համար մեզ պետք են ամուր տնտեսական եւ անվտանգային հիմքեր, որոնք մենք դնելու ենք ամուր հիմքերի վրա եւ այդ հիմքերը ստեղծելու ենք առաջիկա մի քանի տարիների ընթացքում։ 2022 թվականի բյուջեում մենք ձգտել ենք զգուշորեն բալանսավորել կառավարության առանձնահերթությունները, միաժամանակ ապահովել տարատեսակ ֆիսկալ ռիսկերի կառավարելիությունը։ Մենք սահմանում ենք մեր ռազմավարական նպատակները եւ նրանց իրականացման առաջնահերթությունները այնպես, որ նրանցից յուրաքանչյուրի իրականացումը հիմքեր ստեղծի մյուսների արդյունավետ իրագործման համար։ Մենք վստահ ենք, որ կառավարության ծրագիր ունենալու է հաջող իրագործում, ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը եւ արժանապատիվ կյանքը։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ եւ մաղթում եմ 2022 թվականի բյուջեի արդյունավետ եւ կառուցողական քննարկումներ։ Շնորհակալություն։